մարդիկ արդեն ուղղակի լուսին են թռնում, իսկ մենք ինչ-որ մի սկեսուր իր հարսին ճնշում է։ Մենք կարող է արթնանանք և առաջինը լրահոսը նայենք, քան արթնանանք և գնանք ջիմ։ Ուտել, աղոթել, քնել և սիրել միանշանակ։ Զրույց բոլորի համար հաղորդաշարի հերթական թողարկումն է և իմ հյուրը Արևիկ Համբարձումյանն է։ Նախ նա կընտրիկը տավ ամեկ պլուսի գեղանկարների հավաքածուից։ Արևիկ Համբարձումյան ծնվել է 1984 թվականին Վանաձորում, ավարտել է Հայաստանի ֆիզկուլտուրայի պետական ինստիտուտի մարզական լրագրության ֆակուլտետը։ 15 տարի զբաղվել է պրոֆեսիոնալ սպորտով, ձեռքի գնդակի կանանց ազգային հավաքականի անդամ է։ Արևիկ Համբարձումյանը դասավանդում է Երևանի պետական համալսարանում մարդկային ռեսուրսների կառավարում մագիստրոսական ծրագրով։ Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական մանկավարժական համալսարանի հոգաբարձուների խորհրդի անդամ է։ Վերջին տարիներին հանդես է եկել դասախոսություններով և անցկացրել տրեյնինգներ խոշոր կրթական մշակութային ինովացիոն կառույցներում, ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրում։ 2014 թվականից Լոֆտ կենտրոնների հիմնադրման պահից Արևիկ Համբարձումյանը կառույցի գլխավոր տնօրենն է։ Ընտրեցի Քրիպսիմե Գրիգորյանի ամպրոպից հետո կտավը, ինչպես կմեկնաբանեք ձեր ընտրությունը։ Առհասարակ շատ բարդ եմ ընտրություն կատարում, լինի դա կտավի, սնունդի, հագուստի և առհասարակ, սակայն այս շատ հազվադեպ դեպքերից է, երբ որ անմիջապես էր, կտրուկ էր, ինձ հոգեհարազատ գույներ են նախ և առաջ, շատ տարօրինակ է, որ առաջին իսկ հայացքից ինձ թված, որ այս կտավի հեղինակը տղամարդ է, և հետո ի զարմանս ինձ Ռիպսիմեի անունը հնչեց։ Մանուշակագույնը ինձ համար այնքան հոգեհարազատ գույն է, որ կարծես թե ես անընդհատ այս գույնի մեջ եմ ապրում։ Եվ իմ ինձ շրջապատող իրերը, և իմ միջավայրը, և ինտերիերը մանուշակագույն են հիմնականում, բայց նաև այս կտավը բավականին նման է մեր ընթացիկ կյանքին, իր նեյտրալությամբ, ինչ-որ հատվածներում, իր վառ կետերով և նաև այսպես խառնաշփոթով։ Հասարակության տարբեր շերտերի հետ է կառնչվում ձեր գործունեության ընթացքում, ինչպես կնկարագրեք միջին վիճակագրական Հայաստանցուն։ Երևի թե մտահոգ, շատ զբաղված, հոգնած, փոքրինչ հյուծված, բայց ապագայի հանդեպ չկորցրած իր հույսը, ստեղծարար, ստեղծող, ստեղծագործող։ Երիտասարդների հետ եք շատ առնչվում, ինչպես նրանց կբնութագրեք։ Արդեն շուրջ 9, գրեթե 10 տարի իմ աշխատանքը 24 ժամ օրական և ամբողջ 12 ամիս հենց երիտասարդների հետ է և իմ բախտը բերել է այս իմաստով, որովհետև անընդհատ զարգանալու, սովորելու միտում կա իմ գործնեության մեջ և հենց երիտասարդներից, և ես մեծ հույսեր ունեմ նրանց հետ, որովհետև նամանավանդ բավականին երիտասարդ սերունդը, որ ասում են զետը, շատ հետաքրքիր են։ Այսօր բախվեցի հենց մի հարցի, որ Վանաձորի մասնաճյուղում մենք կադրային հարց չենք կարողանում լուծել և խնդիրը այս դեպքում, որ շատ լավ չենք ուսումնասիրել շատ երիտասարդ կադրերին, ովքեր որ խնդիր ունեն ամբողջ գրաֆիկով մեկ ամբողջական աշխատանքային օրով ինչ-որ մի տեղ սահմանափակելու իրենց կյանքը, բայց իմ սերնդի համար դա բավականին ընդունելի և նորմալ մի ընթացք է, իսկ իրենք հենց այս նոր սերունդը չեն պատկերացնում իրենց, որ իրենք պիտի ուրժամյա գրաֆիկով մի տեղ իրենց սահմանափակեն, այլ այսպես ամբողջ աշխարհով շրջակայում են, զուգահեռ սովորում են, զուգահեռ աշխատում են, մեկտեղ չեն աշխատում, մեկտեղ չեն սովորում և ես ուղղակի հիանում եմ իրենցով։ Այսինքն գերադասում են մի քանի տեղ աշխատել, կես-կես հաստիքով։ Նամանավանդ, երբ որ ֆրիլանս աշխատանքն է արդեն բավականին իրենց հասանելի, ամբողջ աշխարհում իրենք կարող են Վանաձորում իրենց տանը կամ ինչ-որ մի սրճարանում հանգիստ աշխատել գերմանական հայտնի մի ընկերության համար։ Բայց զուգահեռ նաև սովորել, նաև տեղական մի կամպանիայում աշխատել։
Դուք շատ զանազանց ծրագրեր եք անում, ձեր կենսագրությունը երբ ընթերցում ես, ուղղակի զարմանալի է, ինչ մեծ ծավալներ ունի ձեր գործունեությունը, որն է ձեր մոտիվացիայի աղբյուրը, ինչպես եք այդ ամենը հասցնում, դա ինչ-որ ինչ պահանջմունք է։ Գիտեք, ես միշտ ամեն ինչին նայում եմ համեմատական կարգով և երբ որ սկսում եմ համեմատել ավելի մեծ երկրների, մեծ աշխարհի, մեծ գործերի և իսկապես շատ մեծ ու ծավալուն գործեր անող մարդկանց հետ, իմ գործունեությունը ինձ համար թվում է շատ մատնաչափիկ։ Այս իմաստով այսպես շատ բան եմ նայում, ավելի քննադատողական եմ նայում ինքս ինձ ներսից և այն ծավալներին և այն աշխատանքի արդյունավետությանը, ինչով որ զբաղված եմ։ Բայց շնորհակալ եմ, որ նման գնահատական եք տալիս։ Այս հարցին միշտ դժվարանում եմ պատասխանել մոտիվացիայի աղբյուրը, որովհետև ես կարծում եմ, եթե մարդ ունի ներքին շարժառիթներ ստեղծելու իր հայրենիքում, արժեք ստեղծելու, եթե իրեն տրվել է այդ հնարավորությունը, տվյալ պահին, տվյալ միջավայրում, տվյալ ժամանակի մեջ, ինքը ուղղակի պարտավոր է դա անել և չպիտի նայի ինքը դրա համար մոտիվացիա ունի, թե չունի։ Մոտիվացիան հենց ինքը այդ աշխատանքի արդյունքն է, կարծում եմ հենց արդյունքի վրա հիմնվելով եմ կարողանում քայլ առաջ դնել և միանշանակ մարդիկ, որովհետև մարդը մարդու համար է, ես միշտ ասում եմ և ես չէ որ մենակ չեմ կարողացել այս ամբողջ գործունեությունը իրականացնել և իմ կողքին, իմ թիկունքին, ինձանից առաջ, ինձանից հետ, ինձ շրջապատող, ես ունեմ գործընկերներ, ունեմ թիմ, ունեմ մարդիկ, ովքեր որ միանշանակ ինձ հետ միասին բոլորս նայում ենք մեկ ուղղությամբ և հավատում ենք այն գաղափարախոսությանը, որի շուրջ հավաքվել ենք և որի շուրջ ստեղծում ենք։ Եթե անդրադառնանք նորից այդ կադրերի ընտրությանը, օրինակ ինչ առանձնահատկություններ մենք ունենք, որոնց առնչվում եք, դուք ու դրանք խանգարում են գործը առաջ մղելուն։ Ինձ որպես, այսպես գործատու բավականին խանգարում է աշխատանքին շատ էմոցիոնալ մոտենալը, հաստիքին շատ տնավարի մոտենալը, կոլեկտիվին շատ, այսպես ինքը լովթը ինքնին շատ ընտանեկան է, շատ տնական է, շատ այսպես մենք սերտ ենք, մեկ այսպես օրգանիկ մարմին ենք, բայց միևնույն ժամանակ կան հստակ սուբորդինացիաներ, կան հստակ սահմաններ, իսկ մեզանում այսպես շատ հայկական է գործին վերաբերվել, օրինակ, եթե 10-ին է աշխատանք սկսվում, 10-ից մինչև 30 սուրճ խմելու պրոցես կա, ինչը շատ ընդունված է, ինձ համար շատ անընդունելի, որտեղ այդ 30 րոպեն անարդյունավետ գնաց։ Եթե ուզում ենք շփվենք, եկեք կանք ինձ կես աշխատանքի։ Սա ուղղակի մեկ օրինակ, որ շատ դեպքերում այս ազգային մոտեցումները գալ իրար պատմել մի կես ժամ 40 րոպե, թե կիրակին ինչպես ենք անցկացրել, մեզ բավականին հետ է գցում այս արագ ընթացող, արագ սլացող գնացքի մեջ, որ կյանքն է, հա, այսօր, որովհետև մարդիկ արդեն ուղղակի լուսին են թռնում, իսկ մենք գալիս ենք մեր գործի ժամին, դեռ սուրճ ենք խմում, մի ժամ էլ պլանավորում ենք, թե լանչին ինչ ենք ուտելու։ Այդ նշանակում է, որ մենք մեր արդյունավետության մի որոշակի տոկոս ուղղակի ջուրն ենք գցում։ Իսկ ցանկացած ծրագիր գործ սկսելուց առաջ ինչ առաջնային արժեքներ եք տնում ձեր առջև։ Երբ 2014-ին լովթը հիմնադրվեց, հիմքում մարդներ և մարդակենտրոն և մարդու համար և ամեն ինչ արվում էր, որ մարդու մասնավորապես երիտասարդի համար, որը մեր հենց հիմնական թիրախն է, ստեղծվի արժեք, ստեղծվի առողջ միջավայր, որտեղ այդ երիտասարդը և այդ մարդը իրեն մեկ քայլ ավելի լավն է զգալու, երբ որ արդեն դուրս փակելուց և դուրս գալուց լինի։ Եվ այս դեպքում հենց արժեհամակարգի հիմքում դա մարդակենտրոն նախագծեր անելն են և մարդուն հիմքում դնելն են։ Իսկ բիզնեսի ղեկավարման մեջ ի՞նչն է ավելի կարևոր, գիտելիքները, կապերը, թե հաղորդակցման հմտությունները կամ ինչ-որ մի ուրիշ բան կնշեք։ Բոլորը միասին միանշանակ, որովհետև նա մանավանդ այսօր, երբ կրթությունը այսպես առօրյայի մի մաս է կազմել և մենք չենք կարող ասել, որ մենք կրթվել ենք, ավարտել ենք և վերջ, այդտեղ վերջակետ է դրվել, մենք ամեն օր արթնանում ենք և ինչ-որ մեկը մեզանից ավելի շատ գիտելիք է ստացել նրա անցյալ օրը։ Այս դեպքում ես կարծում եմ մեզ բոլորը և գումարած էլի շատ այսպես հատկանիշներ, միևնույն ժամանակ ես կավելացնեի ինտուիցիան, որ շատ կարևոր է բիզնեսի կառավարման հարցում, նամանավանդ մեր պարագայում, երբ որ մենք սոցիալական բիզնեսի մասին ենք խոսում, որն ավելի այսպես հեշտ է թվերի տեսանկյունից, որովհետև շատ մեծ թվերի մասին խոսքը չի գնում այս դեպքում։ Նետվորքը,
Ես կարծում եմ, դա 21-րդ դարում եւ մեր ժամանակներում մարդու ամենակարևոր զենքերից մեկն է, եւ եթե դու ունես մեծ network, դու արդեն մեկ քայլ, երկու, երեք առաջ ես քո մրցակիցներից կամ այլ գործընկերներից։ Իսկ սեռային խտրականության դեպքերի հանդիպել եք։ Եվ ինչպես եք այդ հարցերը դնում ձեր ծրագրերում։ Գիտեք, այդ մասին երևի ավելի շատ խոսվում է, քան բուն խնդիրը կա, բայց միևնույն ժամանակ Հայաստանը դա Երևանը չէ և մեր ձայնը տակտեղից է գալիս։ Եվ այն մարդկանց, ում բախտը բերել է, և ովքեր Ա կետից Բ կետը թռիչքային են անցել։ Իմ պարագայում ես շատ դժվար ճանապարհ եմ անցել, մարզից մինչև մայրաքաղաք և հետո այստեղ արդեն կարիերայի ստեղծում։ Միևնույն ժամանակ պիտի մենք հաշվի առնենք, որ Քեղարքունիքի մարզում այսօր այս պահին ինչ-որ մեկը տանը, ինչ-որ մի սկեսուր իր հարսին ճնշում է։ Եվ չպիտի մենք աչք փակենք, որ այո, մենք Հայաստանում մասնավորապես մարզերում և պրոբլեմատիկ մարզերում, այո, ունենք հենց այս խնդիրը, սեռային խնդիրը։ Ես միշտ, երբ որ երիտասարդների հետ հանդիպում եմ, բուհերում, ուսանողների հետ, միշտ խոսում եմ այս մասին, որովհետև դեռ երիտասարդ աղջիկներ կան, ում տանը անգամ թույլ չեն տալի մարզից մայրաքաղաք գնալ և բուհ ընդունվել և սովորել։ Խնդիրը կա։ Իսկ կարող եք նշել կոնկրետ մարզեր, որտեղ ավելի սուր է դրված։ Որտեղ լոֆթը նաև 5 մարզում կա, եթե թեկուզ լոֆթի շրջանակներում։ Գիտեք, ասմիկ, քանի որ ստատիստիկ թվեր ձեռքիս տակ չկան, ես կդժվարանամ հայտարարություններ անել։ Եթե այսպես իմ դիտարկումների և իմ անձնական սուբյեկտիվ կարծիքի վրա հիմնվելով, այսպես կարդալով և այլ ստատիստիկ թվեր համեմատելով, կարծում եմ դա հենց Քեղարքունիքի մարզն է, իզուր չէ, որ հենց անմիջապես դա ասացի։ Նախկինում նշվում է Շիրակը, բայց հիմա բավականին զարգացած է Շիրակի մարզը, մասնավորապես մարզ կենտրոնն է Գյումրին։ Մենք էլ մեր մասով ենտեղ 2016-ից ունենք նաև արված մեր ներդրումը և այդ մշակութի փոփոխության մեկնարկը, կարելի ասել։ Համեստությունը մի կողմ դնելով ասեմ, որ դրվեց հենց նաև լովթով, ինչու ոչ, բայց Քեղարքունիքը, այո, այսպես կարելի է ֆիքսել։ Պետական դրամաշնորային ծրագրի շրջանակում է ստեղծվել լովթը։ Ձեզ երբևէ այսպես ակնարկել են, որ դուք իշխանությունների հետ եք համագործակցում։ Լովթը 2014-ին և առհասարակ հենց բուն լովթ կենտրոնը ստեղծվել է ռուսաստանաբնակ գործարարների կողմից և պետական դրամաշնորների հետ որևէ առնչություն չի ունեցել, և դա եղել է, այսպես կարելի ասել, հենց ռուսաստանյան սփյուռքի կողմից ներդրում, նվեր, այսպես ֆիլանտրոպիկ ինչ-որ բան, որտեղ շատ խոշոր ներդրում է արվել, և որպես սոցիալ պրոյեկտ և որպես սոցիալական բիզնես, կարելի ասել, բարեգործական է եղել հենց հիմնադրման իսկ պահից։ Նույնը Գյումրու լովթի մասին է, որը նույնպես մեր ինվեստորների ուժերով և ռեսուրսներով է ստեղծվել։ Եվ երբ որ մենք արդեն 2016-17 թվականին նախկին իշխանություններին առաջարկ արեցինք պետական դրամաշնորհային և պետական աջակցությամբ գնալ համայնքներ և մարզեր, այսինքն մեզ համար այստեղ տարբերություն չկա, թե ովքեր են իշխանության, մեզ համար կարևոր է պետական ռեսուրսի և պետական սիստեմի հետ աշխատել և այն բարիքը և այն կոնտենտը, որ մենք կարողանում ենք գեներացնել մայրաքաղաքում, և ունենք արդեն լավ բարի համբավ, ունենք այդ goodwill ասվածը, ունենք վստահություն այցելուի կողմից, ունենք թվեր, թե ինչ են կարել, օրինակ տարեկան մոտ 800 իվենթ է գեներացվում մայրաքաղաքի լովթում, դա օրական 6-7 իրադարձություն է։ Մենք հասկացանք, որ 2014-ին մեր կողմից որդե գրված տեսլականի հիմքում դրված, որ ամեն մարզ պիտի ունենա նմանատիպ հարթակ, և մարզում ծնված, մարզում մեծացած երիտասարդը, ով չունի հնարավորությունը, որ տեղափոխվի մայրաքաղաք և օգտվի այստեղի հնարավորություններից, մեղավոր չէ, որ սոցիալական անարդարության մեջ է ինքը, և ամեն կերպ ձգտում է փախնել իր մարզից, փախնել իր քաղաքից և գալ դեպի մայրաքաղաք։ Եվ նաև հասկացանք և փորձը ցույց տվեց, որ միջավայր են ամենակարևոր գործոններից է, որի շնորհիվ երիտասարդը կարողանում է ռեալիզացվել, ինքնազարգանալ, իր սեփական իդեաները գեներացնել, սոցիալիզացվել, մենթորներ գտնել իր համար, ուստի այս մարզեր գնալը ոչ մի առնչություն չունի, հա,
դրամաշնորների եւ պետական մասնավոր համագործակցության հետ, այլ պահանջից եւ նաեւ տեսլականի հիմքում դրված խնդրից բխած process է եւ թե նախկին իշխանությանն է առաջարկվել եւ սկսվել էր process եւ կնքվել էր պայմանագիր եւ հետո արդեն դրանից հետո նոր իշխանությունների հետ այն ժամանակ արդեն սկսվեց մարզային զարգացումը եւ հենց Վանաձորից սկսվեց այն ժամանակ այսօրվա պես հիշում եմ կրթության գիտության մշակույթի նախարար Արմեն Ներամիրյան կնքվեց հուշագիր եւ պիտի արդեն սկսեինք եւ իհարկե շարունակվեց process-ը, որովհետեւ ես միշտ վստահ եմ, որ այն նախագծերը, որոնք իսկապես անկախ են, որոնք իսկապես արժեք են ստեղծում եւ այդ արժեքը շոշափելի է, չափելի է եւ արդյունքները այսպես չեն քննարկվում այլևս, քանի որ կա աշխատանք արված, իրենք շարունակական են անկախ իշխանության անուններից, հա, որովհետև պետական դրամաշնորը ինչ է դա, իմ եւ ձեր հարկն է։ Եվ երբ որ պետական դրամաշնորով ստեղծվում է նախագիծ, ես միշտ ասում եմ, որ Վանաձորի, Իջևանի եւ Մեղրիի նախագծերը, դրանք համայնքում բնակվող մարդու, իմ, ձեր եւ մնացածի հարկերով ստեղծված այն հրաշալի միջավայրն է, որը հետ ենք տվել մենք այդ համայնքին։ Եվ Վանաձորով սկսվեց առաջինը, անցած տարի բացվեց հենց պետական մասնավոր մեր համագործակցության, ես կասեի, որ բավականին հաջողված համագործակցության արդյունքում առաջին մարզային լոֆթը, որը արդեն հասարակական կազմակերպության հիմքի վրա ստեղծվեց, մեկ տարվա արդյունքները բավականին շոշափելի են, լավն են, մենք 150-ից ավել իրադարձություն ունենք այնտեղ իրականացրած, չհաշված առօրյա այսպես այցելությունները։ Իսկ Վանաձորի լոֆթի բացման օրը անմիջապես արդեն քննարկվեց եւ կառավարության հետ նաեւ որոշում կայացվեց, որ նորից պիտի մենք դիմենք դրամաշնորներին եւ արդեն դեպի շատ հեռու, հյուսիսից հարավ այսպես բանով, Տավուշ եւ Սյունիք, եւ այս ամիս բացվել է Մեղրիի լոֆթը, որի համար մենք այսպես նաեւ թաքուն հպարտ ենք զգում, որ այն բացառիկ կառույցներից էինք, որը չնայելով խոչընդոտներին, վտանգավորությանը, չնայելով, որ դա մեծ ռիսկ է պարունակում նաև պրոյեկտը պահպանելու, որովհետև դրամաշնորհով բացվել է պրոյեկտը, բայց իր ընթացիկ ծախսերը լոֆտն է հոգում։ Եվ այս իմաստով մենք անընդհատ հիմա փորձում ենք ֆանդրեյզ անել, փորձում ենք գտնել մասնավոր ավելի հարուստ կառույցներ, ովքեր որ պատրաստ են լինելու Մեղրեցի երիտասարդին տալ հնարավորությունը անվճար գնալու լոֆտ Մեղրի։ Դուք հանրային դեմք եք, մեծ հաջողություններ ունեք, քաղաքական առաջարկներ ստացել եք, երբևէ, ինչպիսի հետաքրքիր։ Եվ մերժել եք քաղաքականություն մտնելու ցանկություն չունեք։ Այո։ Երբևէ ցանկություն չեմ ունեցել։ Ցանկություն չեմ ունեցել։ Իսկ ընկերների հետ քաղաքականությունից խոսում եք։ Ավելի շատ ընտանիքում, ընկերների հետ երևի այսպես իմ մոտ հստակ գիծ եմ քաշել, որ գիտեք, այնքան ինտիմ հարց է քաղաքականությունից խոսելը, կարծես թե, բայց միևնույն ժամանակ մենք առավոտյան արթնանում ենք ու ես երբեմն երազում եմ ցանկացած եվրոպական մի խուլ քաղաքի, մի 39 ամյա Արևիկ Համբարձումյանը լինեի, ով անգամ չգիտեր այդ քաղաքի քաղաքապետի անունը։ Էնպես է ստացվել, որ աշխարհքաղաքական դիրքը, մեր ունեցած ռեսուրսները, մեր անցած վերջին 30 տարին, որ մենք շատ այսպես ստիպված ենք այդպես ապրում, դա մեր առօրյան է դարձել։ Մյուս կողմից նաև ինֆորմացիոն հոսքը, մյուս կողմից նաև սեփական կյանքի վրա ֆոկուսը չդնելը, սա էլ շատ էսպես հայկական է, որովհետև մենք կարող է արթնանանք եւ առաջինը լրահոսը նայենք, քան արթնանանք եւ գնանք ջիմ։ Սա էլ ոչ ոք մեղավոր չի, որ մենք առաջինը բացում ենք, տեսնենք ինչա տեղի ունեցել քաղաքական դաշտում, որովհետև մենք կարող ենք ուղղակի առավոտը սկսել մեդիտացիայով, հեռախոսը չբացել, նոթբուքը չբացել, սկսել ինչ-որ լողի գնալով, գիրք կարդալով։ Եվ սա ընտրության հարց է։ Եվ նույն ժամանակ կարծես հակասում եմ, բայց այս երկու կոմպոնենտը, որ մենք ստիպված ենք դրա մեջ, եւ ուզես թե չուզես, դու տրանսպորտի մեջ, տաքսի վարորդի հետ, խանութում, կոլեկտիվի մեջ ծնողների հետ անթադ բախվում ես։ Ուրիշ բան չունենք, կարծես ստացվում է, մենք այդ բաբլի մեջ ենք ու փախուստի տեղել չունենք, ստիպված անընդհատ տալիս առնում ենք հենց քաղաքական հարցեր։ Քանի որ ես բավականին զբաղված մարդ եմ,
Եվ զուգահեռ իմ աշխատանքին եւ գործունեությանը նաեւ շատ ընտանեկան մարդ եմ, շատ ընտանեկան կին եմ եւ նաեւ մայրիկ եմ։ Ինձ համար երկրորդ պլան է նմանատիպ թեմաներով ժամանակ կորցնելը, որովհետեւ այնքան շատ անելիք ես ունեմ եւ այդ անելիքի արդյունքը այնքան կարեւոր է հենց իմ բալիկի համար, ով որ 3 տարեկան է, որ ես առաջնահերթություններ ունեմ, թե արթնանամ եւ ինչով զբաղվեմ։ Եթե ես պետքա դատարկաբանությամբ զբաղվեմ եւ քաղաքականության մասին խոսեմ ընկերների հետ, դա նշանակում է ես պարապեմ եւ այս տարիքում չեմ ռեալիզացվել դեռ։ Որտեւ եթե ես ընտրում եմ խոսել դրա մասին, ուրեմն ես ունակ եմ փոփոխություններ անել այդ ոլորտում։ Եթե ես ունակ չեմ փոփոխություններ անել, շատ իզուր եմ խոսելը։ Եվ ես գնում եմ անել փոփոխություններ այնտեղ, որտեղ որ ուժը սպատում է, որտեղ որ ես արդեն պրոֆեսիոնալ եմ, որտեղ որ ես ունեմ լծակներ։ Եվ ես դա անում եմ։ Ինչ պետք է անել ճգնաժամային իրավիճակներում, երբ շատ բան քեզնից կախված չէ։ Շատ հրաշալի հարց է։ Ուտել, աղոթել, քնել եւ սիրել, եւ սիրել միանշանակ։ Այո։ Այնինչ մեզնից կախված չէ եւ երբեմն լինում է, որ շատ ես այսպես շատ գեղեցիկ կարող եմ խոսեմ, բայց կարող է ես հիմա տուն գնամ եւ այսպես շատ կպչուն մի մտքի շուրջ սկսեմ կենտրոնանալ, այսինքն այսպես ես սիրուն խոսքը վարթագույն, ես կարող եմ հիմա ստեղծեմ այդ պատկերացումը, այո, բայց միևնույն ժամանակ ինքս լինելով սոցիալական էակ եւ շատ այսպես փափուկ մեղ մարդ, շատ հնարավոր է այսպես ֆիքսվեմ ինչ որ մի հարցի շուրջ, որը բնավ ինձանից կախված չէ, որի շուրջ մտածելը 24 ժամ անգամ մտածելը, անգամ շատ ճիքերով մտածելը ոչինչ չի փոխելու։ Այո, ինձ մոտ էլ ստացվում է այդպես, բայց ես անընդհատ ներքին աշխատանք եմ տանում, իսկապես ես փորձում եմ ինձ բերել այստեղ եւ հիմա, եւ փորձում եմ անընդհատ հիշեցնել, որ ավելի արդյունավետ բաներով է պետք զբաղվել, քան ուղղակի ճգնաժամային իրավիճակներում խուճապի մատնվել, բայց ինձ մոտ եւս հաճախ է պատահում այդ խուճապը։ Ծերերին վերաբերող մի ծրագիր ինձ շատ հետաքրքրեց, Ալցհայմերի ծրագիրը։ Սա նոր քայլ է մեր հասարակության մեջ, ինչպես արձագանքեցին մարդիկ սրան եւ չեն երբեւե չեն կաշկանդվում այցելել ձեր դասընթացներին, թե ինչպես են կոչվում դրանք։ Շնորհակալություն, որ սա ընդգծում եք։ Բազում նախագծերի եւ գործընկերական նախագծերի, չէ՞ որ լովթանում է իր սեփական նախագծերը եւ նաեւ մեծ գործընկերական, այսպես շղթակա, հազարավոր գործընկերներ կան, ովքեր դիմում են մեզ համատեղ անել ինչ-որ մի բան, իսկ ես հավատում եմ, որ կոլաբորացիաները եւ հենց համատեղ գործունեությունն է, որ մեզ հանելու է ճգնաժամերից, իրար հետ աշխատելը, իրար հետ համագործակցելը, իրար հետ այդպես մեծ կամուրջներ ստեղծելը։ Եվ մենք հենց այդպես էլ այս մոտավոր 10 տարին առաջ ենք շարժվել եւ ամրացել ենք մեր գործընկերներով, ինչի համար շատ շնորհակալ եմ, ինչի համար այդ վստահության համար։ Այդպես մեր Հայաստանը դա ընկերություն է, որը համագործակցելով նաեւ ԱՄՆ հայտնի ընկերությունների հետ, այսպես եւ մասնագետների հետ ստեղծեց այս նախագիծը, որի հիմքում հենց դեմենցիայով մարդիկ են եւ այս դիագնոզը Հայաստանում կարծես թե չէր դրվում, ես որքանով որ տեղյակ եմ, քանի որ շատ մասնագիտացած չեմ եւ ավելի շատ հենց մենեջմենթի մասով եւ մեր հարթակի մասով կարող եմ խոսել, մեզ համար խիստ կարեւոր է սա։ Ինչու՞։ Մեր կարգախոսը լովթ բոլորն այստեղ են, չնայած որ թիրախը դա դերահասներն են, սակայն ժամանակը ցույց տվեց, որ սկսած 2 տարեկանից մինչև 70-80 տարեկան մարդիկ լովթը սիրում են, գալիս են եւ իրենք իրենց լովթ ունեն իրենց համար։ Եթե թինեջերի համար դա PlayStation խաղալու եւ անվճար պիչենկա ուտելու տեղ է, դեմենցիայով մարդկանց համար դա վարժություններ անելու, սոցիալիզացվելու, իրար հետ շփվելու, երգել երգելու, պարելու միջավայր է, ուսանողի համար քննությունը պարապելու, ֆրիլանսերի համար ինչ որ արտերկրից ժամանակյուրի համար աշխատավայր է, գրասենյակ է, այսպես կարող եմ երկար թվել։ Եվ ինձ պակասում էր հենց այդ կոմպոնենտը, որ ես տեսնեի այնտեղ նաև ծերունական տարիքի մարդկանց եւ տեսնեի երջանիկ մարդկանց, իսկ ես ամեն չորեքշաբթի ուղղակի շտապում եմ գրասենյակ եւ հենց լովթ, որովհետեւ առավոտից իրենք գալիս են մասնագետների ուղեկցությամբ, իրենց ընտանիքի այլ անդամների ուղեկցությամբ, եւ իհարկե դա կարելի է ասել մասնագիտական դասընթաց է,
որը համենված է հենց լովթային ժամանցով եւ իրենք հենց այսպես հիացած են միջավայրով, որտեղ միասին գուցե պիցա պատրաստեն, հետո գան դաշնամուրի շուրջ նվագեն, միգուցե յոգայի դաս ունենան, իրենց կյանքում գույներ են ավելացել, ես ուսկում եմ նաեւ այս կար ժամանակահատվածում նայելով իրենց դեմքին, որ իսկապես փոփոխություն կա իրենց կյանքի որակի մեջ, եւ գուցե նաեւ հավատացած են, որ իրենք էլ են չորեքշաբթիներին սպասում, դրա համար այս սոցիալական ծրագրերից մեկն է, բայց մենք այսպես ավելի ծավալուն ծրագիր ենք անում հիմա, ինչի մասին եթերից առաջ խոսում ենք, դա նվիրիչ կարդալու ռոպեներն է, որը անում ենք համատեղ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության և կրթության գիտության մշակույթի նախարարության հետ, բայց որի գլխավոր դերակատարները մեր շահառուներն են, դա մարզում բնակվող սոցիալապես անապահով աշակերտներն են, այս պահին թիրախավորել ենք Լոռու մարզը, մասնավորապես Վանաձորը, որտեղ 5640 սոցիալապես անապահով երեխա կա, սա բավականին մեծ թիվ է, այս տարվա համար 1000 շահառու ենք վերցրել, որի մեջ 120-ը հաշմանդամություն ունեցող երեխաներն են, հենց հիմնականում աշակերտները, եւ մասնավոր կառույցների օգնությամբ, սա բանկային ոլորտի կառույցներն են, IT ոլորտի կառույցներն են, հիմա Telecom կառույցներն են միացել, այսօր նորից մի հրաշալի կառույց միացավ, ովքեր որ դառնում են դոնորներ, եւ այս երեխաների համար, ովքեր կյանքի դժվարին փուլում են հայտնվել հիմա և հետո պիտի հաղթահարեն այս փուլը և դուրս գան, ապահովում են իրենց տարեկան անվճար այցելությունը մեր միջավայր, որտեղ իրենց համար մենք մշակել ենք հատուկ կրթական ծրագիր, մասնագիտական պրոֆորենտացիոն և մասնագետների ներգրավ, այո, մասնագետների ներգրավությամբ, վարպետության դասերով, կոնկրետ հստակ մասնագետների հետ workshop-երով, տրեյնինգներով և իհարկե անսահմանափակ լովթի իրադարձություններին մասնակցելու հնարավորությամբ. Կարծում եմ ավելորդ է նշել, որ այս երեխաները անընդհատ ենթարկվում են տարբեր այսպես բուլինգի տեսակների, մենակ նրա համար, որ չունեն iPhone, չունեն լավ շորեր, չունեն լավ կոշիկ, դասարանի քեֆերին գուցե չեն մասնակցում և այսպես ցանկը երկար է, գուցե թերսնված են գնում դասի, բայց իրենց կյանքում մի այսպես տեղ կա արդեն, դա իրենց փախուստի տեղն է, և դա կարդալու, ստեղծագործելու, նոր ընկերներ ձեռք բերելու, առանց հագուստին նայելու, առանց այդ մնացած նյութական բաներին նայելու, դա հենց լովթ միջավայրն է, որտեղ իրենք նաև անուղակի ձևով ստանում են ոչ ֆորմալ կրթություն. Հարց կար, հարց հնչեց գործընկերներից մեկից, որ բավոր հանկարծ քարտ է իրենք նվեր ստանան, տարեկան դա քարտ է, կարծես դուք նվեր ստանաք իմ կողմից Դալմա Գարդեն մոլի քարտ, որի մեջ կա որոշակի գումար, հա, և նույն այս մեխանիզմով դոնոր ընկերությունը, բանկը, օրինակ 150 երեխայի համար ապահովում է այդ նվեր քարտերը, և իրենք իրենց ծնողների հետ գալիս են պապիկների հետ շախմատ խաղալու, կամ օրինակ Թումանյանի նվիրված օր անելու, կամ կրթական պրոցեսներ անելու, բայց հարցը հնչեց, բա որ երեխան հանկարծ քարտը վերցնի գա ու հանկարծ գիրք չկարդա, իմ և մեր թիմի պատասխանն էր, որ թեկուզ չկարդա, որովհետև մեզ համար ամենակարևորը իրեն փողոցից կտրելը, նա մանավանդ Վանաձորում փողոցից կտրելը և բերելը դեպի այն միջավայր, որտեղ մենք արդեն 9 տարի տեսել ենք, որ կարողանում ենք ցանկացած երիտասարդի մի քիչ ավելի այսպես դեպի դրականը փոխել։ Իսկ այդ երեխաները, երբ որ գալիս են ձեր միջավայր, նրանց չեն պատրաստում, որ նրանք նաև մյուս միջավայրներում արդեն ավելի ամուր հոգեվիճակով, դա շատ օրգանիկ է տեղի ունենում, իհարկե ես մոտ իրենց լավ չզգան, այլ ավելի պիտի ինչ-որ մի կետից սկսել, մենք ռիսկ արեցինք, որ այդ կետը մենք ենք լինելու Վանաձորում, որտեղից որ իրենք սկսեն սոցիալիզացվել, ինչու՞ չէ, նաև մենք անդադ խոսում ենք ներառականության մասին, բայց ներառականությունը ոչ այլ ինչ է, երբ որ դու մեր թիմը ամենօրյա աշխատանք է տանում, երբ որ զանգում է օրինակ ուղղական կատված ստացած այդպես բալիկի ծնողին և համոզում է, որ չկոմպլեքսավորվի, չկոմպլեքսավորվի մայրիկը և իր երեխային բերի լովթ Վանաձոր. Հասարակությունը ինքը մարզերում պատրաստ չէ, կողքի մեկ բասկաթորի անգամ պատրաստ չեն շատ, այո, խնդիր չունեցող մարդիկ իրար կողմ նստել, որովհետև մենք միշտ սիրում ենք փակ սենյակներում իրար հետ նստենք, լովթը 2014-ին open space միջավայր դրեց և ասես պետքա համագոյատևենք իրար հետ մի կերպ, հիմա միևնույն ժամանակ մարդ գիտար է նվագում, մյուսը աշխատում է, մյուսը հաց է ուտում, մյուսը ջութակ է նվագում, մյուսը աղմկում է և բոլորը մեկ բաց միջավայրում, և դա մշակութային հեղափոխություն էր, ես հավատում եմ, որ լավ միջավայրը, առողջ, բարի միջավայրը,
միջավայրը, մարդակենտրոն միջավայրը ունակ է փոխել երիտասարդին աշակերտին և իրեն հաստատ տալու է հույս, ուժ, որ ինքը կարողանա վաղը նաև որոշի ու գնա Թումո ինչու ոչ, չէ, այդ ձեր հարցը փորձեցի նաև այսպես շարունակեմ. Մեր կյանքում ինչն է գերակշռում, ձևը թե բովանդակությունը? Ես ինքս ձևին շատ մեծ ուշադրություն տվող մարդ եմ։ Կարելի ասել, տարիներ առաջ շատ ավելի ֆիքսված էի, քան երբ որ ընտանիք կազմեցի, և հետո նաև չէ, որ մեր զուգընկերը մեզ վրա մեծ ազդեցություն են ունենում, չէ՞, մենք իրար վրա, և ինձ վրա թողնված լավագույն ազդեցություններից մեկը իմ սիրելի կողմից հիմնականում հենց այդ ձևին քիչ ուշադրություն տալը և բովանդակության վրա կենտրոնանալն էր։ Ես այդ աշխատանքը տանում եմ և շատ անարդար կլինի, որ ես միանգամից հիմա ասեմ, որ այո, մենք մեր հասարակությունը շատ ավելի կենտրոնացած է ձևի, որովհետև ես այդ հասարակության մի այսպես մի ամուր մասնիկն եմ, կպած, սերտաճած, ես ինքս հասարակություն եմ, այսպես ասած, և կլինի, թե ես ինքս ինձ պիտակավորում եմ, ես կարծում եմ, մենք քանի դեռ գիտակցել ենք, որ ձևը ավելի այսպես բյարի ձետի մեջ է և բովանդակությունը կահում է, և եթե հասել ենք հիմա այն կետին, որ մենք սա գիտակցել ենք, կարծում եմ սկսվելու է այն ճանապարհը, որ մենք աշխատանք ենք տանելու բովանդակության վերաբերյալ։ Եվ հասարակության տարբեր շերտեր կան, հասարակությունն այսպես մի տողի վրա ասելը շատ հեշտ է, բայց այդ շերտերի մեջ իմ միջավայրում, այն ընտանիքի ընկերների միջավայրում ես հանդիպում եմ ծայրահեղ ինտելեկտուալ կանանց, ծայրահեղ ինտելեկտուալ տղամարդկանց, ծնողների, բալիկների, և միանշանակ պատասխանել սխալ կլինի։ Բայց թե ես, թե մեր թիմը, թե իմ գործընկերները, բոլորս միտված ենք և տանում ենք մեր գործնեությամբ այնպիսի աշխատանք, որ բովանդակությունը գա և լրացնի, և երկուսն էլ այսպես ավելի բալանսի մեջ լինեն։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Շատ շնորհակալ։ Իմ հյուրը Արևիկ Համբարձումյանն էր։ Առայժմ։ Ես հավատում եմ, որ համատեղ ջանքերն ու կամուրջների ստեղծումը մեզ կարող են հանել ճգնաժամերից։ Եթե գիտակցում ես, որ ձևը գերիշխում է, իսկ բովանդակությունը կաղում, կկարողանաս աշխատել բովանդակության օգտին։ Արագ սլացող գնացքից մեզ հետ է գցում մեր ժամանակի անիմաստ վատնումը։ Եթե ունես մեծ կապեր, մի քանի քայլ առաջ ես մրցակիցներիցդ։ Արևիկ Համբարձումյան։